Մեր այսօրվա հյուրը Հայաստանի լավագույն մենեջերներից մեկն է, խելացի ու խարիզմատիկ։ Առաջին պատուգը, որը որ ես ճաշակում եմ, դա վստահությունն է։ Պատասխանատվություն, նախաձեռնողականություն, հավասարակշռվածություն, մարդ, որը շատ արդար որոշումներ է կայացնում, ամբիցիոզ, ով միշտ ցկտում է ավելին, եւ դա ստիմուլ է հանդիսանում մնացած աշխատակիցների համար եւս ցկտել առաջ, նոր բարձունքներ ձեռք բերել։ Ինչ անել, որ այդպիսի գլխապտույտ հաջողությունից գլուխը չկորցնել։ Պետք է կարողանալ լսել մարդկանց։ Ինքը իր թիմի, իր ընկերության, իր ամեն ինչի աշխատանքի պատրիոտն է, այսպես ասեմ։ Ես շատ երջանիկ մենեջեր եմ, երևի թե, որովհետև ունեմ շատ պրոֆեսիոնալ թիմ։ Իմիջ Նաիրա Մկրտչյանի հետ, երեքշաբթի երկրի եթերում։